Վրաստանի խորհրդարանի անդամներն այսօր օրենսդիր մարմին էին եկել ֆուտբոլի ազգային հավաքականի մարզաշապիկներով, վրացական դրոշներով և վզնոցներով։ Խորհրդարանի լիագումար նիստը բացվեց ժպտա հեքիաթի վերջնեբարի երգով ու ծափերով, տոնելու ազգային հավաքականի հաղթանակը։ Վրաստանի հավաքականը Եվրոպայի առաջնության խմբային փուլի վերջին խաղում 2-0 հաշվով հաղթանակ տարավ Պորտուգալիայի նկատմամբ և դուրս եկավ Եվրոպայի առաջնության 1/8 եզրափակիչ։